Ես խոսքս ուղում եմ հիմնական զեկուցողին, նախ հիշեցնելով, որ այո, եթե այսօր մենք քննարկում ենք 21-ից 26 թվականների կառավարության գործունեությունը, ապա առանց իրավիճակի վերլուծության ծրագրի քննարկում չի լինում, ինձ թվում է դուք դա աքսիոմատիկ ճշմարտություն որպես ընդունում եք, եւ հետեւաբար ես ուզում եմ հարցիս մեջ անդրադառնալ, հետ վերադառնալ իմ գործընկերոջ Արթուր Ղազինյանի հարցին, Եվ հիշեցնել, այո, 44-օրյա պատերազմից հետո, նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն փաստաթղթի ստորագրումից հետո հանրության մեջ տարածվում է կարծիք, խեղճ հարիֆն ինչ անի, պարտությունը իր գրպանն են գցել։ Հիմա հարց. Դուք ընդունում եք այդ մոտեցումը, արդյոք համաձայն եք, որ այդ մոտեցումը ճիշտ է։ Եթե այո, ես խնդրում եմ լրեք։ Եթե այո, Ապա, երբ հասկացաք, որ ձեր գրպանում պարտության փաստաթղթեր են գցել, եւ երբ որ հասկացաք, ինչու հանրության առաջ չներկայացրեցիք այդ ձեր գրպանում գցած փաստաթղթերը, ինչու հանրությունը տեղյակ չեղավ, դուք նման փաստաթղթերի եք հանդիպել, եւ ինչու հանրության հետ չքննարկեցիք ինչ անել ձեզ որպես ժառանգություն ստացած նման փաստաթղթերի հետ։ Եթե ոչ, ապա ընդունում եք արդյոք, որ դուք այն իշխանությունն եք, որ այս երկիրը տարակ պարտության, մեր երկիրը տարակ պարտության եւ պատասխանատուն եւ թիվ 1 մեղավորը դուք եք եւ այդ դեպքում ինչպես ինչ արժանապատվությամբ եք կարողանում շարունակել իշխանությունը այս երկրում։ Շնորհակալ եմ Տիկին Գուրեղյան հարցի համար։ Նախ ես պատերազմից անմիջապես հետո եմ հայտարարել, որ ինձ համարում եմ թիվ 1 պատասխանատուն, ինձ համարում եմ մեղավոր, եւ այն ինչ որ դուք ասում եք, եւ ես հիմա նաեւ ինչ որտեղ ընդունում եմ, որ սխալ եմ արել, որ 2018 թվականին այդ ողջ ժառանգված բանակցային բովանդակությունը չեմ հրապարակել։ Եվ ես հիմա կարող եմ ընդունել դա որպես սխալ։ Եվ բայց ուզում եմ ասել, որ հենց այս ամբիոնից նաև այդ մասին եղել է հայտարարություն Սերժ Սարգսյանի կողմից 2018 թվականի ապրիլի 17-ին։ Եվ ես անդրադառնալով պարոն Աբրահամյանի, եթե չեմ սխալվում, հարցին, հենց այդ եմ ուզում ասել, որ եթե իր ասածը բարձրացած հարցը ճիշտ լիներ, ընդհակառակը մենք րոպե առաջ կշտապենք, ասենք Ժողովուրդ ջան, տեսեք, ես ուրա ասել, պետք է այդ բոլորը հանձնենք։ Ես այս ամբիոնից տասնյակ անգամ եմ ասել, այո, մենք միջև վերջին րոպեն եւ միջև վերջին վարկյանը պայքարել ենք, կռիվ ենք տվել։ Միջև վերջին վարկյանը։ Դա սխալ ենք արել, ճիշտ ենք արել։ Գիտեք, ես նույնիսկ իմ անձնական գնահատականը հիմա չեմ բարձրաձայնի, որովհետև ես բանաձև եմ առաջարկել, եւ որը նաեւ այս խորհրդանում այն ժամանակ ներկա մեր ընդդիմադիր գործընկերների եւ մեծ հաշվով բոլորի կողմից ընդունվել է, ասել եմ, եկեք գնանք, թող ժողովուրդը մեզ դատի։ Գնացել ենք, ժողովուրդը մեզ դատել է։ Հիմա չգիտենք մեղմ ավարվել մեզ հետ, թե ընդհակառակը ուղիղ հակառակը պատժել է մեզ սրանով։ Բայց այս իրողությունները ունենք։ Ես գիտեք իմ բանը ամենայն հարգանքով էլի ասում եմ, դուք ձեզ թվում է, որ դուք ինձ ասեք, ես մեղավոր եմ, թե մեղավոր չեմ, ես պետք է ասեմ, վայ, չէ, ես մեղավոր չեմ։ Որ ասեք պատասխանատու ես, պետք է ասեմ, վայ, չէ, ես եմ ասել, որ ես պատասխանատու եմ, այստեղ եմ ասել, նախորդ գումարման ազգային ժողովում եմ ասել։ Իմ ասածը ուրիշ բան է։ Ես առաջարկում եմ այն հարցերին, որոնց պատասխանը ընտրությունների արդյունքներով տրվել են, այդ հարցերին եկեք չանդրադառնանք, անընդհատ այդ կետի վրա չմնանք, եկեք ձևակերպենք օրակարգը եւ գնանք առաջ։ Ձեր նշած փունջ հարցերին պատասխանելու համար ձևավորվում է, կամ չգիտեմ, կձևավորվի քննիչ հանձնաժողով, որտեղ դուք ներկայացված կլինեք, բոլորը ներկայացված կլինեն, ելի շատերը ներկայացված կլինեն, բոլոր հանգամանքները կքննվի, բոլորի արածները ու չարածները կքննվի եւ եզրակացություն կհրապարակվի։ Հիմա դուք հարցնում եք, ես մեղավոր եմ, թե չէ, այո, մեղավոր եմ։ Եթե ասում եք պատասխանատու եմ, թե չէ, այո, պատասխանատու եմ։ Այդ պարտությունը իմ օրոք է եղել, այո, իմ օրոք է եղել։ Ինչ խղճով եմ ես այստեղ կանգնած,
Ես այստեղ կանգնած եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների որոշման արդյունքում եւ ձեր նշած բոլոր հարցերին իմիջիայլոց։ Ես կներեք, ուրախալից չեմ եղել, դուք դահլիճում եղել եք, թե չէ, ես իմ ելույթում հենց այսօր անդրադարձել եմ։ Ձեր նշած բոլոր հարցերին եւ բոլոր ասպեկտներին անդրադարձել եմ։ Շնորհակալ եմ։